Ох, նացե գերգեցի, դուք ինչ գործ ունեք իրականության հետ։ Այ միջասես կաթողիկոսը Ստրապուծել է պստյան դյադ վետ, իրար են դեկրստում են։ Դետոն աղոթեն, աղոթիր Ստեպանոս, աղոթիր, որ այս մոլորակը շուտ շարքեցելի։ Այս հետ եմ ասմ, ու դեր կումում երեխա են բերեմ, են որը խանութը նայն եմ, չորսատ ոչ եդևից կծած։ Այդ ասցեմ եմ կեզ, այդ ուր ես բերե բիրիքով, այդ մեղ կարութի տակ ես ընգե։ Այս այն։ Կնար ազիս։ Ավա մերը կնեմ ծերեկը կնում եմ կշերը նստում ենք, խամի խամի կան լիրս ծծես, բիվայր խամամ, ինչ ազիս, խես խնդեմ, միատ պուստու պապում, պապի միատ պուստու, ինչ ավիծա, են ինչ կամպյուտրա հետևըտ, Հատնակլասնուկում էլ կան սարա բիծը, ինչ անմ բիծը նրա, օպերատր էր, հանցագործ էր, եսի եսի, ուրջ-ուրջով նայմա, հենար կատվին էր սիրմ, դա, ետ ենցա, ահա, ինչա, ինչ իս նայմ, լծեմ կապուտ աշկերիտ, ինչ իսնայան։ Զվուկը նյատով, Սուչարը, Սուչարը, Սուչարը ասի պախանրը։